Այսօր ամսի 18-ն է, ժամը 4-ին։ Այսինքն իրանք ուզում են, որ բան անենք։ Իրանք ուզում են, որ առանձնանանք։ Բարև ձեզ։ Որ երբ ձեզ տեսա, ամուսինս ձեզ նամակ էր գրել, որ Բրատիսլավա եք գալու։ Մենք գալու ենք, բայց չեմ կարդացել ես։ Չեք կարդացել։ Դուք ո՞ւր եք եթում։ Բրատիսլավա։ Հա, դուք էլ եք գալի։ Հա։ Ինքը ձեր հետևորդն է, Շատ ուրախ ենք։ վաղուց։ Կբարևեք ձեր Ո՞ւր է ձեր ամուսինը, այնտեղ է։ Հիմա ինքը, նո, Բրատիսլավա է, բայց այս րոպեին Չեխիա է։ Հա, հա։ Հեռու է իրայից, Չեխիան։ 160 կիլոմետր։ Ու ես էլ հələ մտքովս անցել էր, ասում էի դե Անունը ո՞նց է։ Արտուր։ Արտուր։ Մի հատ բարև է Արտուր ջան, կներես, գրել ես, բայց չեմ Մի վայրկյան, հիմա չեմ կարդացել։ Հիմա դուք գնում եք Բրատիսլավա, այնտեղ եք ապրում։ Այնտեղ եմ ապրում։ Երկար ժամանակ։ 34 տարի է։ Հա, մեր օր է, էլի։ Որտեղից եք ծնունդով։ Չանցավանից։ Արտուր նայում հետ եմ։ Արտուր։ Պալուս, պալուս, ապե։ Ես չեմ ասացի, չէ՞ որ ես կտեսնեմ։ Հեսա մեր բախտից է, հեսա իրար կողին նստելու ենք, հələ ուր ես դու, ապե։ Հիմա, հեսա իրար հետ ենք թռնում։ Իսկ քանի ժամից եք դուք թռնում։ 2 օր մնալու ենք։ Չէ, մենք հյուրանոց ունենք αերոպորտի կողքը, ախպերս։ Բայց ասեմ իմանաս, սոված մեռանք, բրատ։ Գնանք, ես ձեզ կհյուրասիրեմ։ Ինքը նոր հոգնած էր, հիմա ոնց է սովածացի չեմ անում։ Գնանք, ես ձեզ կտանեմ հյուրասիրելու։ Արտուր ջան, լավ ես դու։ 10 րոպե է, 15 րոպե։ Հա, այդ ձևի։ Դա ձեր հյուրանոցն է գալի։ Մենք կարանք Կարող է քո հյուրանոցն է գալի։ Չէ, չէ, մենք հասարակ մարդիկ ենք, հյուրանոց չունենք։ Մենք մեծ սիրով գանք մի հատ սուրճ խմելու ձեր տուն, բայց Ապե, հələ ֆրանսատես քանի հոգի ենք։ 1, Մենք չենք մեռնում, այս բոլորը մեր տուն են գալի հիմա։ հա, այս բոլորին տանում ես ձեր Այո, տուն։ իրենք բոլորս հիմա մեր տուն են գնում։ Կսրճենք, հետո նոր ձեզ կճանապարհենք, Կանենք, եթե կանենք։ կմիանաք։ Կեթանք, հա, ժամանակ ունենք, կեթանք, սրճենք, քայլելով կեթանք մեր հյուրանոցը։ Ես քո ցավը տամ, Արտուր ջան։ Աշխարհի մեր բոլոր հայերին թող Աստված այնքան տա, որ ամեն մեկի հայաթը շատ ավտո լինի, հայերին էլ տեր կայնեն։ Աշլամեն դիվրեն, բրատ։ Ինքը տունը չի ցավոք։ Ցավոք, Դու էլ վաղը կարանք դու էլ չէ հավատում ես իրան, որ ինքը սոված է։ Վաղը կարանք կազմակերպել։ Գիտես ինչ են կերակրել, հա։ 3 ժամ հետո կարա սովածանա։ Իմիջիայլոց իմ անունն էլ ա Լուսինե, Լուսինե ջան։ Ալի ջան, ես ձեզ ճանաչում եմ։ Մի քիչ Մերը գիտես, չէ, տենց Արտուր, մերը գիտես ոնց է, որ Արտուր, արաղի բաժակների տեղը պետք է իմանաս։ Դու ինչ գործ ունես աղի տեղն ես Լսի, այն Բեղլուի աղամանները տեսեր, չէ՞, այն Բեղլուի, որ քտի տակը սատանեք հլեմ լսում ես, հա։ Ասում են բեղերը ինչի համար են պահում, ասում են ճանճերը ոտները մաքրեն, նոր մտնեն բերանը։ Լավ, դե ուրեմն որ իջնենք, Այնտեղ կհանդիպենք, Միանանք, կհանդիպենք, գնանք մի հատ սուրճի կհանդիպենք Բրատիսլավայի օդանավակայանում։ Ինքը չի կարա գա։ Չէ, դու չես հանդիպի, մենք օնլայն կհանդիպենք, օնլայն, օնլայն։ Չէ, որովհետև իրոք սիրով ձեզ հետևում է ամեն օր։ Ուրախ ենք, ուրախ ենք հանդիպելու համար։ Դե ուրեմն էլ ձեզ թողեմ Այո։ հանգիստ Բրատիսլավայում ձեզ հրավիրում Եվա, եմ եվա։ մեր տուն գոնե սուրճի։ Հիմա բոլոր ձեր խումբն է։ Բոլորով, իրանք էլ Չեխից են Եվ ես։ Եկեք Բարև ենք, ծանոթանանք։ ծանոթանանք։ Եկեք ծանոթանանք։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Միշտ նայում եմ Ոնց եք։ Առողջություն ամենակարևորը։ Բարև ձեզ։ Էս այն սաղով էդ մենք, էս մեր ախպեր, բարև ախպեր։ Նրա գալի։ Հա։ Մեր եղբայրը միշտ ձեզ շատ Դուք էլ եք եթում մնում եք, թե եթում գալիս եք։ Դուք էլ եք։ մի հատ դուրս գա։ Ահա, դե գնացեք։ Ամեն ինչ քարտով ենք անում։ Բայց Եվրոպա ունեք։ Մեր զվարթնոցի սիմվոլը։ Դու մամայի անունը ո՞նց է, դու ասա։ Հասմիկ, տիկին Հասմիկ։ Այդ հրաշք աղջնակի հետ ձեզ բարևում ենք մենք։ Այս զանգեցի ես ասեցի, որ դուք ուստեղ եք, ասեց անպայման բարև արասի, անպայման գանեմ։ Շատ ապրեք, շատ Փոխանցեք մամային։ Բարի ճանապարհ ձեզ։ Տուն եք գնում, հա? Վիեննա։ Հա, Բրատիսլավայով Վիեննա։ Ձեզ բարի ճանապարհ։ Մերսի շատ ձեզ, Հաջող։ բայ բայ։ Մի օր էլ տիկին Հասմիկին կհանդիպենք։ Այո։ Վիեննա շատ սիրուն է։ Շատ սիրուն է։ Մենք միշտ սենց թռել ենք Վիեննա, թռել ենք, Պերեսատկա ենք արել, բայց բան չենք եկել։ Ձեզ է հոգեվորանդ and pull it tight. Հիմա մի հատ բան փորձարկենք։ Ելնենք ամպերը անցնենք, Մասիսի գագաթը կերևա, թե ոչ։ Դե, բարի թռիչք։ Օդաչուներին էլ առողջություն և ամեն անգամ հաջողություն։ Օ, իրա տունը ճանաչում ստեղից։ Գրեք ժողովուրդ։ Բարևներ բոլորին։ Այս ֆուտբոլի դաշտ է, գտեք ֆուտբոլ են խաղացնում։ Ինչ մի ասում։ Հələ մարախուղ է։ Ոչ մի բան չի երևում։ Ինչ ամպերի վրայով ենք ետ։ Այս բանի մեջ է, սամոլյոտ մեջ ուռում է։ Ոնց կարա դες։ Մենք էլ ենք ուռել։ Տենց, ճնշումից է։ Մենք էլ ենք ուռել։ Բայց չգիտենք քանի ժամ ենք խմելու այդ երեխեք։ Այստեղ։ Սրանք համուր են։ Էս ամլետի համար է։ Ես ապշատում եմ։ Եվ մեր ներքևը, մի րոպե, զում, ամենը ամպերը։ Ինչ է, մի կտոր հաց ուտեք։ Համեցեք։ Գեղարդի գաթա չունեք։ Կա, այս Ցանկացած ուտեք, ասա։ Գեղարդի գաթա եք կա։ Հարսանիքի գաթա, թե գեղարդից Չէ, առած։ գեղարդի առած։ Հարսանիքին երեկ։ Հարսանիքին երեկ ատաղաբուժարանում կոֆե արեցինք գնաց։ Այդ հարսանիքին։ Բայց գեղարդ։ Ես երեք օր առաջ մենք բանը Օ, իսկ ուտել կփուկս։ Այս ուտենք համտույց մենք չեմ ուտի։ Համլետ։ Անջղատ։ Եսի, լսի, ինչքան էլ մնամ, ինքը իր համը չի կորցնում։ Քոֆեն չի բանը։ Հա? Չի հինանում, չի հինանում։ Հələ մեր 2 ժամը դերև կթռնենք։ Քանի ժամ է։ Հա? Արա, նկարում եմ։ 3 ժամ 50 րոպե։ Է։ Հա? Ես Բոստոն ճիշտ եմ։ Ես որ նորին անցա, ես կողքից, հատ ռուս ձիկին է նստած, ասի, հել կային, ես երդեմ, ասի, ես ասել չեմ կարող։ Ես այդ համ հատ Վարդանի մոտ կա։ Վարդան չի ուտում։ Ոնց էլ մի բան կուզեք, ես Ես հասցրեցի մի կես ժամ մոնտաժ արեցի։ Ոնց որ ասեց իջնում ենք էս, հա։ 3 ժամից ավել է թռնում ենք ասեն, չէ՞։ Ու 3 ժամ։ 5 րոպեից կլինի 3 ժամ։ Ահա գիտե թռնում ենք, գիտե 2.5 ժամ ենք թռնում։ Փաստորեն մենք շատ հեռու ենք գալիս մեր մոտից։ Ակերը բացինք։ Այդ կապույտ դաշտեր է, չէ՞, միշտ ծառեր են, ծաղիկներ են, չեմ ջրում։ Կծածը։ Սլովակիա։ Բրատիսլավա։ Ողի գույնն է։ Սիրուն մինչև ծորումը։ Ակուրատ մի երկիր է երևում։ Եղնիկները։ Դաշտի մեջ սա եղնիկ է։ Ապրի լյոչիկ։ Ուրախացել եմ։ Հասանք։ Բարի գալուստ։ Until the seatbelt sign overhead goes off and the aircraft reaches its final parking position. Later on, take care while opening the overhead compartment. Հասանք։ Բարի գալուստ Բրատիսլավա։ Oh yeah։ Ավել եղանակ է։ Մեր ամպուր են իջել են։ Վարդանը 33-րդ շարքին է նստած։ Հա, Վարդան ջան։ Լավ է։ Ով է եկել է։ Լավ, ոտով ավելի լավ է, քան ավտոբուսով։ Չէ, ինձ աշխատում է ինտերնետ, հեռախոս։ Հունական է, էլի։ Եվրոպայում մեր համարները անխափան աշխատում են նույն տարիֆով։ Հոպա գա նոր։ Բարի գալուստ Բրատիսլավա։ Այո։ Ամենա նախավերջի մարդը Վարդանն է դուրս գալի։ Հա, նատուրի, վերջի մարդն է դուրս գալի։ Հիմա ապրիլի 10-ից Եվրոպան մուտք գործելու ձևը փոխվել է։ Ամբողջ տվյալները գրանցում են, մատնահետ նկարում են։ Համար ժամանակը շատ տևեց։ Մերը պետք չէր, որտեղ մենք ունենք Եվրոպայում մատնահետ եւ ամեն ինչ ունենք։ Տենց բնգալով անցան։ Ամոջան աշխատողն էլ պիտի աշխատի։ Բագաժ չունենք, գնացինք։ Գնացինք։ Անուշ հոտ է գալի, ճիշտ ասում։ Անուշ հոտ է գալի Բրատիսլավայի։ Հա։ Նորմալ դուխի անցանած։ Քավալ Գուգոն ուր է։ Բայց դուք ստեղ եք։ Լսես, դու չեք գնացել։ Ասի, բարև, բարև քույր ջան։ Դուք էստեղի Քավալ Գուգոն եք։ Էլի ունենք, էլի ունենք։ Հիմա Լսի, մոռացել ես, երկու անգամ ենք պատմել։ Բարև, ապրես։ Լավ եք, բարև, հա։ Տես տեսնի, մենակ Ինչ ա խոսում։ Մենք ասենք գնացած կլինեք, էս Անունդ ոնց է։ Անունը ոնց է։ Էմա։ Էմա, մամայիս անունն է, հա, ո՞վ է։ Իլյա։ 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 Ախորս, Իլյան, տղենակ քրոջս Իլյան աղջիկն Հունաստան, է։ հունական արմատներ ունի անշուշտ։ Դե հունական է, լավ մանարի։ Էմմա։ Էմմա։ Տեսա, դու տատիկի անունն է, թե տենց։ Իմ տատիկիս անուն, այո։ Պապայիս, մամայի։ Էհե։ Մամա ջան, տես ես քո մամից երեխա ունել թե։ Գալիս է։ Ասում է Արտուրը չեփեց, հետ ա եկել։ Լուրջ ես ասում։ Խայտառակ իրանք։ Արդեն տունը ձեզ Արտուր, ասում, ասում է եկեք դե։ Գնացել էր փող աշխատելու։ Չէ, քեֆի էինք։ Ինչ ա խոսում, քիչ խմի, լավ։ Անձնական ինքնաթիռով։ Քիչ խմի, լավ, ինչ քեֆ։ Real Jet-ով։ Դաժե ինձ համոզում էր, ասում էր իրանց էլ վերցրա երկու ավտոյով, արի առիթ տան, դե քեֆ էր։ Ինչ ա խոսում, խայտառակ կլինենք այմա։ Էս իրանք էլ են գնում Էրյան։ Արի։ Ասի ձեր տունը բան է, հանրակասարան է։ Հա մի հատ այդում են ճանապարհում ենք։ Այդքան Բարև ձեզ, բարև։ Իմ անունս Քաջիկ է։ Ուրախ եմ, ուրախ եմ, Համլետ, Վարդանը։ Բարև ցավը տան, Վովիկ անունս, Քաջիկ։ Պապա։ Ջայլ։ Ջայլ, ջայլ, լավ էլ։ Իր մամայի անունն է հենց այդ։ Շատ ուրախ եմ, բա իմ մամայի անունն էլ է, իմ ասում եմ, մամայիս անունն է։ Հա, Էմայի անունն է։ Էմա։ Բա, Էմա ջան։ 26 Բա ով է աղջիկան էլ, դե դրել ենք մամայիս անունը։ Դե Էմման այսօր կարելի ասել որպես международный անուն։ Այո։ Շատ սիրված։ Որա հունարենով Էմա նշանակում է արյուն։ Արուն։ Արյուն։ Այո։ Կարմիր արյուն։ Բա մեր այդ բան, այդ մենք այդ լսի, այդ հյուրանոցը որ մենք պետք է այդ հայինք տանենք, ես վեշերը գցենք ընդ գոնե։ Արեք, ես վեշեր, քաջ մի հատ։ Ստե մոտիկ էր աղա ոտով, ես մի հատ տեղը ցույց տամ նայ։ Ոչինչ, հյուրանոց ձեզ հետո մենք ավտոյով կբերենք։ Լավ, էդի մեկ ա, բանա, բալանիկով ա, կոդով ա։ Հա, մենք տեսել ենք, դաժե ոնց եք այդ դռները բացում ձեր։ Հələ Իլյա ջան, էսի վերցը լապերս։ Ապրես, սովտան։ Ես ձեզի հեռակա Իլյա տուր կտրոնը գնան բանալի։ Որ կխմենք իրանց տունը, նստած ձեզի կնայենք։ Դու ո՞ր Շիրակի մարզ ես ներկայացնում։ Հա, Լեննականցի։ Որ մայլից ես, ասա որ Ձորի մայլից։ Всё, հեսա ձորի մայլից ախ։ Սուրբ Նշան եկեղեցու հայաթի տանը։ Ահա, գյումրեցիներով հավաքում ենք հեսա։ Զանգեմ Աշոտը կպնի մի հատ։ Զանգենք։ Ջիգար դու դե Աշոտը։ Լավ, աղջիկներ, նստեք, տղերքից մեկը երևի իմ հետ գա։ Տղեկ, դու ավտո ես քշում։ Չէ, Հա։ ո՞վ կնես, շողը քշում է, ուղղակի գնանք այն մի ավտոն մենք։ Okay։ Թե մեկը չի, երկուսը երևի, երկուսը։ Հենա ով ունի թողա։ Հովո ջան, դու կգաս մեր հետ։ Դե եկավ, հարազատ, բա։ Արի, արի։ Բա Իլյային կորցրինք։ Ընդ է, բա ես իրանք ունեմ տան, եկեք կներեք։ Որ էս քոմ ավտոն արդեն խայտառակ գնամ։ Հելմինե։ Դե Հելմինե ջան, լա մի 3 ժամ կհարցնենք ում անունը ոնց էր։ Մենակ ամենաշուտը Էմային է հիշելու, ենք Իլյային։ Էմուշիկից մի հատ եմ գտնեմ, ժողովուրդ ջան։ Հələ երեխեն գնաց կարտան տարավ, չգիտեմ ինչ անի։ Էդի հինանում ենք իրար, չէ՞, քարտերը, էլ բանը չեն, ապարատի մեջ չեն աշխատում։ Ուրեմն գցելու խնդիր չկա։ Ես դե Հունաստան ա ոնց որ։ Գցի։ Հա, ամեն մեր չէ, չէ, տեր եմ։ Բան կա, տերը տեր չէ։ Այ քաջի չէ։ Տեր չեմ, ախպեր։ Որովհետև ինձ չեն հարցնել։ Հա, էլի։ Չէ, բան ա։ Ախպեր, քաշ ջան, քանի տարի ա ստես, ախպեր։ Աղջիկս 20, ես եկել եմ 98 թվի դեկտեմբերի 7-ին, 2000 թվին ինձ դեպորտեցին, հետ եմ եկել 2001 թվի դեկտեմբերի 25-ին։ Ու մինչև հիմա ստեղ եմ։ Բայց լավ ակուրատնի ա, սամոլյոտից երևում էր շատ չափված, գծած, ձևած, Ես որ եկա ստեղ, շշմա, ես Եվրոպա բան, ինչ-որ գյուղաքաղաք է եղել, էն է Մոսկվայից է։ Հա։ Ձմեռվա երկու ամիսը մենք Հայաստան ենք։ Նայ 20 տարվա մեջ ինձ սարքեցին, Շատ է Մետրոպոլ դա սարքեցին։ շատ։ Ու տենց կուբիկների մեջ քաղաքը ոնց որ տենց հավաքած է։ Ինչ ճամփեր գծեցին, ինչ բան երեցին։ Ինձ թվում էր, թե ինքը մի հատ սովետական տիպի, բանա, քաղաք է, տենց։ Բայց շատ ակուրատնի է։ Դե ոնց որ եկա այդ ձև էր, սովետական շենքերով, Ես եկա, ես շրջվել եմ, մենակ քաղաքի կենտրոնական մասը, այդ հին Բրատիսլավա։ Այդ էր, որ տեսնելու տեղ կար, էլ, որ ասենք ինչ որ տարբերություն կար արխիտեկտուրայի մեջ, թե չէ, вообще իրա բանը, սա ուղղ պահել քեզի, ասենք այդ բանի մեջ ինչ որ Ռուսաստանում Որ Ռուսաստանում է, սովետական ինչ որ։ Չէ, շատ է փո բանը նենց կուլտուրական։ Ու թազա երևում է, որ Դե թազա։ սա ինչքան բան կա, ավտոկարտադրվի։ Սա զավոդները Սլովակիայում կա դրանց։ Այդ գերմանական բան, տես բան։ Սա Kia, Rover, Volkswagen, հետո ինչ կա էլ, Citroen, Peugeot, Range Rover, IKEA էլ ունեք այդտեղ։ Հա, IKEA։ Kia, Սիրուն է, Հա։ լեքսիկոն։ Չէ, դե այդ ձև ես, սորվե ձև ես։ Իրա մոտ Հա, ամեն մարդ մոտ լավ ստացվում է։ Գլխիդ մեջը չես մտածել, որ փոխել է պետք։ Կամ ինչ որ բան։ Էսի կենտրոնն է, շենքերը բարձր մարձր։ Հա, սա թազա սարքել է, հա, սա։ Այս վերջին 15 տարվա մեջ նայ ինչ սարքեցի։ Թազա մոստը, այս Ապալոն, ավելցրեցի։ Պետրժալկեն, նայ, այս թաղը որ կերտանք, ասենք արդեն Պետրժալկեն, ասենք Եվրոպայի ամենամեծ թաղամասն է։ Որ ասենք Բնակելի։ Առաջ պատկանել է ավստրիացոց։ Հետո երկրորդ համաշխարհային պատերազմից հետո վերցրին տվին Բրատիսլավային, այս Բրատիսլավան երկար տարի այդ Ուհորսկի, Ռակովսկի Ուհորսկի բանի մեջ էր, չէ՞։ Սիրուն է, բայց պատկանել կա։ Հետո նոր երկրորդ համաշխարհային պատերազմից հետո տվեցին սլովակներին որպես մայրաքաղաք։ Էսի է թաղամասը։ Հա, ասենք այդ Պետրժալկենը։ Ես որ եկա, ասենք, սա ռուսական շենքեր են։ Խրուշովի։ Հա։ Դիք հիմա ասենք ռեմոնտ երեցին, ասենք ամեն տարի այս շենքերը բանկ են էլի, պլաստմասով փակեցին, սա ռեմոնտ երեցին, հիմքերը պարպեցին, ներքին։ Այնպես է սարքել, մնացած թաղամասերն արդեն Դունայի մեկ էլ ապանել։ Ստերից մի 150 կիլոմետր կա բանը Բուդապեշտը։ Տենց էին ասում, ասում մի 100 քանի կիլոմետր է։ Նստենք Դունային, այդ Բուդապեշտ։ Լոդկա գցես նստես։ Հա, կա։ Հա, բանը, բան կերտի։ Պարոն, Հա, բանով կերտա, կերտա։ Չէ, հա, չէ, դի։ Լոդկա կերտա, Բուդապեշտը կերտա, Սենց բան է, Գերմանիա էլ կա, է, որ բան Հա։ Տրանսիկով սենց շենքերը հավաքած։ Այդ Կիան է։ Սա ավտոների զավոդ մավոդի ֆիրմաների երևի օֆիսներն է։ Ասենք իրանց հրադն էլի։ Էն դե։ Ամրոցն է, հա։ Բայց նայ, բանին Բուդապեշտի նման է շինությունները, այդ հին շինությունները։ Քաղաքի կենտրոնը լրիվ ուրիշ է։ Եկուց ստեղ եք։ Հա։ Հա, մինչև ցենտրը մանի։ Էդի վերևը ոնց որ բաներ կա, ռեստորան կա։ Հա, բանի վերևը, Հա։ մոստի վերևը ռեստորան է, հա։ Շատ է, կուլտուրական տեղ է, Քաջիկ ջան։ Բռնի չթողես սրան։ Արդեն 26 տարի, աղջիկս ստեղ է ծնվել 26 տարեկան է։ Հա։ Էլ քանի տարի առաջ ամուսնացել եմ, արդեն թոռնիկ Դե պլյուս մինուս մի այդքան էլ մենք ենք Հունաստան։ Տես ես է, արդեն դառնում են ամեն ինչ կաշխատեն իր համար, իրանց համար կապ։ Դունայ, Դունայ։ Այս տարավ արդեն Ավստրիան է։ Ավստրիան 5 կիլոմետր է տարբերությունը, քաղաքի միջով է մտնում սա։ Հա։ Վիեննա, Բուդապեշտ, կպած են։ Հա, իրար կպած են։ Մեր հայ մարդիկ որտեղ ուզում ալի ակուրատ են ապրում։ Այնքան չի։ Հա։ Է որ գալիս ես օտար տեղ, գոնե մի քիչ պիտի ձգտես դեպի ավելի լավ լինի, էլի վերջը եկել ես։ Դե ցավը տա։ Օտարություն ես Գիտես քաշում։ ինչ է, սկզբից Կուկաս, սկզբնական շրջանում կմտածես, որ Կուկաս բանում կպցնես կերտաս։ Եթանք 06 առնենք։ Հա։ Եկել ենք։ Հետո Կուկաս այդ բանում կպցնելու համար տեսնես որ ստեղ ախպեր լեզու է պետք սորվել, դոկումենտ է պետք անել ու կգնես այդ թեմայի մեջ, կսես դոկումենտ շուտը ունենամ, որ շատ փող աշխատի։ Հա։ Ու այդ աշխատես այդ փողը, դու այդ դսից եկած ես, այնտեղ ինչ կեղնի, մամա կեղնի, քուր կեղնի, աղբեր կեղնի, միշտ ինչ որ մի հատ պրոբլեմ քու կա առաջ։ Համ այնտեղ անց հարցեր լուծես, համ ստեղ անց քու ուտել խմելդ, քնելդ։ Հա։ Ու հետն է դոկումենտի հարց լուծել է։ Մեկ էլ կտեսնես, տարիքդ անցավ, ամուսնացար, երեխա եղավ, արդեն կմտածես, սկսես աղբեր, սկամ վաղ տան վարձ կու տամ։ Ինչի՞ չեմ իր տա տուն առնի որ։ Կերտաս բանկից փող կվերցնես, տուն կառնես, հետո եք տեսնես երեխեքդ մեծացան, արդեն կսես նրան ամուսնացել է, ոստեղ անց Եկել դե 26 տարի անցել է։ Ստեղ անց երեխանց հետ մի չամուսնացնեմ։ Կելիս կառնես, կերտաս, կգնես Հայաստան, կուղաս, արդեն կգնես այդ երեխանց պրոբլեմներով։ Հա։ Ես Հետո գիտես այդ որ դուք տեսնես որ մի օր մի հայլու դեմ գնայես որ տեսնես, կսես էй, եկու ծոր կու կամ հետը դիգեր։ Ես գիտես որ թեման է, այն որ մի հոգին որ պատմի, երիք է, մնացածի մասին է։ Այն որ 98% հենց այտենց են բոլորը, ով օտարության մեջ է։ Հա։ Բայց ես կասեի հիմա էլ այտենց չեն, գիտես այդ ինչ- չափեն չեն բռնի հիմա արդեն Ինչ ուշ է։ բաներ որ մեկ-մեկ օր կլսենք, ասենք նստած ենք, կսե ինքը իմ քերովս է եկե բան, ասենք որ նիկ արդեն արդյունք է հասե, կողք սեղանի շուրջը կողքերը նստած կենից, արդեն կուզեմ մատնացուցեն որ իրանց փող աշխատելու մեջ իրանց մատը խառն է։ Ահա։ Չէ, կը յանի մենք էլ ենք։ Ես չմենք դու չէի, չէի։ Մենք էլ ենք ցուկ ու չես կրնա պատկերացնես, թե ախր ստեղան սաղ հայերը մեկը մեկով են եկել, ինչ կապ ունի։ Մեկը իմացել որ մեկը որ քաղաքը չէ որոշվել որ դու այդ քաղաքն ես եկել, որովհետև ինչ որ մարդու անուն լսել ես ու ծանոթներից որ այդտեղ կապրի։ Հետո պետք է ինչ որ մեկը օգնի, ապեր, այդտեղ չես կարող գաս ու սկզբնական շրջանում դու կաս ինչ որ մեկին քով։ Հա։ Ու դուրից հետո արդեն մնացածը արդեն քեզնից է կախված։ Կարող այտենց շատերը կան որ ուղղակի եկել են ոչ մեկի մոտ, բայց օգնողները շատեր են։ Ախպեր ջան, ստեղ լավ է փող կաշխատել, լավ է։ Կարոտը չթողեց իրան։ Հետ գնաց Հայաստան։ Ինքը միշտ հետ կսեր, կսեր մեր այն մայլի քարերը, բանը, մի այդպես որ նստենք բան, միշտ այդ թեմաներն էր։ Տենց է, կա շատ մարդ կա, չի դիմանում։ Ես օրինակ առաջ անգամ որ եկա, լուսում Հայաստան էր, երեխեք թողի գնացի հետ, չկարեցա։ Հետո նորից հետ եկա։ Տենց է։ Որ մի հոգի պատմա, ոնց որ սաղի մասին պատմի։ Եկանք փաստորեն։ Եկել ենք, տունը մատքա։ Հա? Տունը մատքա։ Հա։ Նորից բարև։ Երեխեքը բանը, արմին կարտացում են։ Էհ, եղբայր ջան։ Ես Facebook չեմ Լավ էլ եղանակը։ Հա? Անեմ կուտքի։ Հեսա, ավտոմոսով բան կանի։ Հեսա հանեմ հագնեմ մի քիչ, էդի բայց բանա։ Պարկինգը բնակիչներին է, ստե։ Հա, ստե բնակիչների։ Քաջիկ դու էլ ունես պարկինգ ստե։ Ունի։ Չէ, ուզում ասեմ իրանցն է դա։ Հա, իրանց է, չէ, բայց դե տանց արդեն գիտի, ով կա, ով չկա։ Հա։ Ով ա տեղում, ով չի տեղում։ Ստե էլ ա ոնց բան, սալյարկով ավտոները շատ։ Հա։ Ապե, ես տեսա որ երկու Իլիաս, երկու հագի, տեսա որ երկու հագով մտար, ապե։ Երկու հագի էր ելել մի հատ մի մոմենտ։ Չէ, քնում վեր։ Իմը չի, ցավը տայեմ, չէ՞ ո։ Αεροπորտը չէ։ Բայց մի հատ մեր Արթուրը գնաց ձերոնց հայտնը։ Վերցեք։ Դե եկեք գոնե մի վայրկյան բարձրանանք, Չէ, վերջերը թող մնա։ Գոնե եկեք մի վայրկյան բարձրանանք վերև։ Քաջիկ ջան, մի հատ բացես, ընդ բան կա վերցենք էլի այդ վեշերից։ Իմ վեշերն է կուզեմ բախշետը, չգիտեմ ում ավտո է։ Էս կարմիրի բագաժնիկը բան կա։ Ապե, հələ ավտոն կայնած է, ինքը հələ տես արագ է շարժվում, հա, գիտես։ Էմա ջան, դու չես քշում։ Քշում եմ, բայց պապան վերցրեց ավտոն։ Հա, դու, հա, տենց է, էլի։ Ես աղբորս ավտոյով էի։ Պապը պրավեց վերցրեց։ Աղբորս կնիկ նոր եկավ, ես իրանց ավտոն Ոչ, ում ստե ում ավտոն պարա բնաց, ես ում տանում եմ։ Պապան լինել է վերցրեց, ասեց բագաժնիկը պետք է բան տնի։ Դրա տանում, բերում, չգիտեմ ինչ ա անում։ Էսի ո՞վ է։ Հա, մեր ավտոն ա։ Դուր իրիկուն արդեն ասեցինք բանա տաք ա։ Չափը չհասնենք։ Տվեք արագ քշող աղջկան, տեսեք ոնց ա քշում։ Արագ քշող աղջիկը ո՞վ է։ Դու չես քշում արագ։ Ես հանգիստ եմ։ Այդ է, հանգիստ։ Հանգիստ եմ, դրա համար պլանս վերցել եմ։ Ճանաչում եմ, չէ՞, դու Բարև, բարև, ոնց ես, ոնց Իրանք ես։ մեր տնից են։ Լավ ես։ Անունդ ոնց էր։ Արման։ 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 Հովիկ անունս, ցավոք Արման։ Ya Արման։ Դու ծանոթ ես։ Քեզի։ Օ, Իսկ ավտոները շատ են։ Շատ բարև։ Բարև, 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 բարև։ Բարև։ Սա քոմար է գաղթվել, ցավոք։ Լավն է, զոր է։ Դե մնացածն էլ Հայաստանից է եկել, բանը։ Բոլորի բարևի ինցիալը ժամանակ Արտուր։ Ջան, Տես ինչ եմ, ում եմ բերել քո համար։ շատ է լավ ես արի։ Մոմոշ ես։ Հոպար ջան։ Հա, դե հննենք ինչ ենք։ Լավ, այսպես հոպար բան են ասում, ջոգում ենք հոմ բարեկամներ։ Լսի, դու էլ այդքան տեղ եկար։ Հա, բա ինչ անի, ախ, Սևանի վրից են է։ Ինչ կար։ Չխմա։ Բա, լտես ընկեր, ոնց ենք փրկե քեզի։ Պետք է խմեիր մնայիր ընդ մեր կոր։ Մեռնելու էի։ Մախով ընկնեի։ Չէ, Դու այս ավտոյով բան է, շախմատ են խաղում, ջոգում ես, հանել են դրում են։ Նավակս դե։ Սա ուկրաինացու հետևի կան, սա ուկրաինացու գիտեն որ մենք են։ Ուկրաինայի շատ ավտոներ կար։ Ինչի մասին ա մեր Հələ մի հատ էլ անուն տասը։ Լսեք, մեր Լուսինե։ Լուսինե։ Հա, որ ասիր, հա, Լուսինե։ Հա։ Մեր համար մեծ Ինչը կարող եմ ես հետևում էլ։ Սախնի սուկա։ Հիմա այս պահին Էս է Սլովակն է, ո՞ն է, ավտո են բաժանում։ Ուշադրություն մի դարձրեք։ Էլ մի լավ։ Ես արդեն սկսել եմ ուշադրություն դարձնել։ Ինչ ունեմ էլ տա։ Դու Հայաստանից ես, չէ՞ գալի հիմա։ Բա պատկերացնում Երկու օր տունը չես էլ, է։ Ոչ, շատ չի ելա։ Նստի, որտեղ մտնենք անուշ հոտ ա գալի, ինչ դուխի եք ցանում այս քաղաքի մեջ։ Ահա։ Եկա։ Մամային դարա։ Մամային չէր տեսել։ Էմա, Լուսինե։ Բարև, սիրուն։ Արմինե։ Հա, դու Արմինեն ես։ Արմինե, Լուսինե, Էմա։ Չենք մաքրել։ Մերսի, մերսի, եկեք նստեք։ Լուսինե ջան, տունը ձերն է։ Մերն ա։ Ահա, Մերն ա, անկեղծ կամանց ենք ռեմոնտն անում, որովհետև շատ ենք դրսերը։ Ինչով օգնենք, ասա դրան, ինչ ա պետք անել։ Բերեք, փոխենք։ Կամանց, կամանց ամեն ինչ անում ենք, փառք Աստծու, ոչ ուզում ենք ոչ մի բանից հետ մնանք։ Լուսինե ջան, Ու քիչ-քիչ էլ պատրաստում բանը, հələ բռնի, դարձան չեմ բռնի։ Բռնեմ։ Ինչ անենք, բանը, շուշաթուղթ բան տուր։ Այ մարդ, ես հիմա եկել ենք մեր։ Երկու օրում ահագին գործ կանեմ։ Նստենք կոֆե խմենք միասին։ Հələ կոֆե դնեմ, լավ։ Կոֆե, չայ։ Որտեղ Վիեննա։ Ապա խոսած հետ, ասես 1.9։ Բուդապեշտ մի 150 ա, չէ՞։ Հա, բայց Վիեննան Հա, ավելի բանն շուտ ա, կհասցնենք հա։ Վիեննա։ Եթե 1.6 կուզեք։ բենզինը։ Հա, Արա ասես 1.9 Գնանք, վրա ափսոս ա ձեր օրերս, դե, հետաքրքիր ա։ Մեկ է դե։ Բենզինը Էս երկու օրը։ 1.7 Լավ ա, չէ՞։ Էս որ ասում եք, քեզ նման մի շաբաթ Հրաշք, բարեկամներ։ 1.76 ա դարա շելու։ Հələ կարող է հեսա մի հատ գինի խփի։ Ապե, էս Արթուր, քանի տարի ա պահում եք այն կոնյակը։ 22։ Տղուս հարսանիքին ենք բացել։ Այն 22 տարվա կոնյակ։ Այդ նկարը Դե լավ, իրար հետ կբացենք, դա։ եմ կպցրել։ Ինչի չէ որ։ Ինչի չէ որ։ Հա, մի հատ հեսա Էդի ձեր հարսանիքի կոնյակն ա։ Ձեր հարսանիքին ա, թե դա ուրիշ օրվա։ Էդի որ ԶԱԳՍ ենք մտել օֆիցիալ։ Այդ դաժե հարսանիքից, հա։ Չէ, ցավա մի հատ պստի քիպլիկ տուն ունե։ Արտուրին երբ ասում Այսպես տուն ա։ Մենակ դա բալկոնն ա դզը։ Դու չէ, բալկոնը գիտես քիչ բան ա։ Տերասը նախ պես էս հելնում նստում ես, մի քիչ Գնացինք։ մի քիչ կարաս խմես։ Ընկել ենք Արտուրի ձեռը, պիտի քաշենք, ինչ անենք։ Հա, յոլա գնացեք ախպեր։ Յոլա էլի։ Մի օր էլի ասում։ Ինչ անել։ Սա մի գնամ էլ բացի դորա։ Լավ խոսած բացվի իրական։ Էս ասում է Սիմսի մատրոյսա բացվում ա։ Բայց մաքուր օդ ա, է, ավեսի։ Բա սարիքալ է։ Մայիսի է տունը։ Հա։ Չարենց համա պրիվետ։ Չարեցավան վերցրեց ցավը բանը։ Ախպեր, Նինի ռոզուսկի տակ Չարեցավան։ եմ, ինձ մի նկարի, Դու ախպեր, տեսան, ախպեր։ Դու Կասեն, էսի սաղը Հայաստան չի գալը։ Կասե ցավ Հայաստան չի գալի։ Մինչև այդ ասում է Ռոզետի։ Գալա նստի հել արի քո արդարություն ապացուցի։ Նստի այդ արկերը որ գայց ասում է, օրեն, արա ոնց որ Օրա ով բերինց տա, ես էլ ասի ախպեր բանը նորքի վիշկենա։ Հա, անտեն են ախպեր։ Հա, սա տելեստուդիայի վիշկենա վառում անգամ, հա, ասենք Մեջը ռեստորան էլ կա, պրոստը հիմա փակ է։ Հələ Հայաստան ենք։ Ֆռացող ռեստորան է մեջը։ Ես քաջիկ ստե է։ Հա, այդ էլ է։ Ես ին կպավ էդ եկավ։ Ոյով էլ է քաջիկը։ Աջիկ ախպեր դու գնացիր եկար ապեր։ Հա, հարազատ ես գնացի։ Հեռու գնացիր։ Այստեղ պես կողք է, թաղամաս է։ Գնացի ու եկացի։ Դուք ո՞ւր գիշտեք բե։ Էտակ Սարատով։ Սարատով։ Այդակ ոչ ուտել։ Դուք գնացեք այնտեղ։ Ես էլ իմ թորնիկը Սարատ։ Դե այ մուշիդենք Դու քել է այդակ ախպեր մեր երկու բաժակ խմես տղեկ հետ, ես չեմ խմել։ Ես էլ չեմ խմել։ Պիվա խմես երկու բաժակ։ Զորով խմցն եմ, գիտես։ Համոզել, սա գիտես։ Համոզել, հա։ Ինչ պստիկներ ունես։ Ես մի հատ աչկա ունեմ։ Ախպերս բանը, հələ փոքր է, 20 տարեկան է։ Երիկս հələ 20 տարեկան է, այս տարի եղավ 20 տարեկան։ Հա, բայց հələ որ չի գտե, հոպա։ Չէ, ես մինչև 22 տարեկան եմ սե։ Մինչև 22 ինքը Չէ, որ պոչոր ա, հիմա 20-ը մեղք ա։ Բանը գիտես, չէ՞։ 20 էլ է շուտ։ Դե, Քանի տարեկան ես պսակը։ Դե, տենց, էտյաները, բայց մեր թվերին ուրիշ է։ Չի, թիվը ինչ փոխվա։ Չէ, հա, Ու մարդությունն էլ չփոխվա։ Մարդությունը չգիտեմ ինչ այլ է, բայց թիվը չի բռնում։ Հիմա սա ասում է, տուն առնեմ, ավտո առնեմ, նոր դու որ պսակվել ես։ Եվրոստանդարտն է, տո չէ, այ ախպեր, մենք Ավտո ունեիր։ Աստված պայի Նույնը բանես։ հեծանիվ ունեիր։ Տո չէ, այ ախպեր, ինչ ես խոսում։ 26 տարեկան։ Յա, ատամնա հատիկն ա էդի։ Ես հեսա իրար հետ կանենք մենք։ Իմ էլ ա։ Այ որ տենա եք ինչա վերցրել, առաջինը զենքներ վերցրել, երկրորդն էլ ատամնա պաստա էր վետ։ Էտա, պապուն ա քաշը։ Սարատով ռեստորանը, բա։ Այդ Սարատով ասում, ես վախից մեռնում եմ։ Առաջ տանեմ որ նոր նստեմ։ Սարատով։ Այնտեղ այստեղ շատ կոլորիտայի էդի Այո, այո։ ձևով Այ Արտուրը որ պաշտպանվի է, էլի։ գործիլն էր այնտեղ Սիգ է ու մեկ է ու ցեդան է, որ մենք շատ կսիրենք այդտեղ երթալ, որ ասենք հույն, օրինակ ես իմ տարեդարձը ես իմ տեղ կենեմ։ Էմիկ ջան, կարող ինչ շոֆեր ես, բարա ջան դու։ Գծերի վրա մեջն էլ կայնար։ Ավտոդ լավ էլ բարձր է, ջիպի նման է։ Ես այսպես բարձր ջիպեր եմ սիրում։ Ես Բա ինչ։ ցածր ավտոներ չեմ սիրում։ Դե մտ տենաս էլի։ Սարատով, այ մարդ, հո, բան չի, այ մարդ, ասելով ոչի։ Լսե, այս շենքն է կոչում Սարատով։ Կոմպլեքս է, փոքրիկ։ Ու տե, ես գիտեմ մենակ ռեստորանի անունն է Սարատով։ Չէ, առևտրի կոմպլեքս է, որի մեջ է ռեստորաններ կան, կավիարաններ։ Բայց բան, Սլովակիա պետական է, թե ինչ որ մեկի։ Չէ, ֆիրմի կպատկանի։ Եղել է սնունդի խանութ, որի վրա կառուցվել է այս հիմնարկությունը։ Ջոգա։ Ուզում ես փորձես։ Փորձենք հələ։ Հա, ես։ Ես շենք շող։ Հա, բան ես, ես հետն եմ տուն։ Ինքն է շողը։ Ձեր տունը ստեղ է։ Ապրեք, ապրեք։ Դերից դու բանը միշտ որ մեկին տենում էր, բանը ռույլը թողում էր ու ուզում էր բանը, չէ՞։ Հա, բանի վարդը որ սովորում էի այդ քշելու։ Համ պատմի, համ քայլեք։ Հենց ծանոթներ էի դեռ ռույլը սովեր, սկսում էր։ Բարև։ Ասում էր դու շատ ծանոթներ ունես, դե ասում էի հա, չափից դուրս, ասում էր այ Աստված իմ։ Ուրեմն ծանոթների տասը տնից դուրս չգամ որ դու դուրս ես գալի։ Ուղղակի քննության չգնացի, որովհետև նախ չուզելով եմ գնացել սովորելու։ Մերոնք 18 ամյակից Ոլը ուղղակի լսի, ինձ նվեր են կյանք տվել։ ինչ բան է, այ մարդ։ Աերոպորտում բարև։ Հա։ Որտեղ որտեղ ասած ինչ ենք անում։ Ոնց որ 100 տարվա բարեկամ ծանոթ ունենք։ Իրոք։ Հաջո։ Ես ձեզ տենց եմ ընդունում։ Զգուշ մա։ Ուրիշ վախտի ես կամանչեի ձեզ մոտիկանա։ Հա, բայց բանա, Բայց այդ պահին Արտուրը եկավ իմ աչքին, որ ինչքան էր ինքը ոնց ուզում ինչքան է ձեզ սիրում տենալ։ քո Հա, այո, ամուսնուն, ես հա։ շատ եմ սիրում։ Ինչ ինչպիսի ինչ թաքցնել։ Ու ես իրան շատ մեղք եմ գալի, որ իմ հետ դիմանում է։ Արտուր, Արտուրը համ քայլում է, համ լսում է։ ապեր խոստովանություն։ Ծանոթ ենք եղել, Արտուր։ Իրեք։ Իրեք։ Բայց ափսոս այդ 3 օրը։ Չի շուտ պրծավ։ Հենց առաջ օրը պետքա բերեի, դու պրծել էի։ 3 օր ենք մենք իրար ճանաչել, որ ամուսնացել ենք։ Ո՞նց եք հանդիպել։ Պապարեցս տունը։ Որոնք որ տղեն ընկերս է։ Սաբաբը ընկերդ, հա։ Նստած լամաջո ենք ուտում, չէ։ Չէինք ուտում, Պարապում ուզում էինք ուտեինք։ Եկավ ասեց, նենց հավեսում լամաջի հոտ էր գալա, մեծ ընկերս է, հորոպոր տղու շենքի դեմը օբեկտ ունի։ Լամաջո ենք տան, հոտ անգել է քիթ, օպերից լավ անուշ լամաջի հոտ էր գալա։ Վրաց վերջ հեռախոս զանգի ասեց լամաջու սարքես է գալիս։ Վերջը մի խոսքով մամաս ասեց, էլ չեք հանդիպում, որովհետև ես չեմ պատրաստվում, որ իմ աղջիկը գնա ու գա, գնա ու գա, որոշեք ինչ եք անում, այն որ մերս ասի ուրախացել էր, ասում է, տարա, տարա։ Ձեր լսում մարը, ձեր լսում մարը։ Ճարակ։ Մամա, ես ինչ ա եղել, երեխեք ջան, տեղ չկա։ Սրտել ենք։ Սա լրիվ տեղը տեղին արել եք անում։ Հա, ոչինչ, լավ, ինչ տարվեցին, քայլում ենք, եկեք։ Նիսանը տենում ես պիկը։ Ամոր, բարև եք ծանոթ։ Նորից բարև, ո՞ր է։ Գնացել ես կազինո։ Էմուշիկի ամուսինն է։ Արտուր ջան, բարև, ցավդ տանեմ, լավ ես։ Արտուր, դու իրան տեսել Լավ, ցավդ տանեմ։ Հա, չեմ տեսել, Հա, Արտուր ջան։ Արտուր, քանի օրից քեզ էլ կտենաս։ Արտուր ջան, մենք նոր քո պստիկին էլ տեսանք տելևիզորով։ Արտուր Հեռախոսի մեջ։ Արտուր, դու խոհար ես։ Հա։ Տենում ես։ Տղեն, խոհար, տղան, սիմպատիկ։ Չէ, մի քիչ ուտում ես, ոնց որ լավ ես եփում։ Չէ, ինձ լավ է նայում։ Չէ, նայելուց էլի։ Ստե ատմոսֆերին տեղ ա հետաքրքիր։ Հոպ։ Աշխարհի կենտրոնն է։ Ապեր, հա, հետաքրքիր տեղ ա, բայց տես։ 1800 թվի։ Ու լրիվ հել ա։ Չի հետաքրքիր բան, այլ է։ Հա։ Որ վերցրեցիր ես, թողին բարձով տունը։ Հա, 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 հա։ Ինչպես ես։ Ցե ձևի բաներ կա։ Չի հետաքրքիր։ Բայց երևում ա, որ ինքը Հետաքրքիր ա։ Սարատով։ Դաշնամուր է։ Արեթակից նստարանները ցույց տան, որ ապր չի, ցածր սուտ են խոսում։ Ո՞րն է։ Հա, այդ ձիու որ նստում են ձի։ Ստե թոնիրը։ Էսի ծխելու տեղն ա։ Նստես ձիու թամբերի վրա, որ խմես անեսի։ Այս ձիու շատ սիրուն ա սարքել։ Սետերը շեփոր մեփոր ա, ժամերը։ Շատ հետաքրքիր է։ Ստե ինչ ուտել խմել, կարելի է ուղղակի ման գալ, նայել, հիշել Սովետական Միությունը։ Շեֆությունը գրեֆ են արել, ապե։ Ասա շնորհակալություն շեֆ։ Ռեստորանի տեղը գրեֆ ա ղրկել։ Բարով տեսանք, բարով ծանոթացանք, շատ Բարով տեսանք, ախպերս, բարով տեսանք։ Երեխեք ջան, շատ ուրախ ենք ծանոթության։ Դուշ ջան, ապրես, որ մոտեցար αերոպորտում, եկանք հասանք, տես ուր ենք հասել։ Մի քանի ժամ առաջ, հա։ Արտուր, Արտուր ջան, դու որ չլեի, մենք հաց ուտող չէ։ Արտուր, դու որ չլեի, մենք ստե այդ որ չէինք։ Ոչ, ախպեր։ Լավ բան է։ Ա։ Բա։ Շեֆությունն է, գրեֆ արա, այն տեղ է նստած այնտեղ։ Քաղցր է ինքը։ Զակուսկին էլ հետն է։ Ահա։ Ես կարաս մի հատ։ Բայց երկրորդը կսպանի։ Այ պիվեն եկավ։ Է։ Հայր ջան, բոլորի կենացը։ Աշխարհում ով որտեղ որ կլինի, մեր հայերը թող առողջ լինեն, թող ընտանիքով ինչքան կարան շատ բալիկ ունենա, Էմմա ջան, բալիկ կենացը։ Թող աշխարհի հայերը լավ լինեն, իրանց տնով, ընտանիքներով, իրանց բալիկով։